Bare das argelische Robur, du gibst mir kein Spess mit Starm Gamer TV Ali Kuhn. Also, mein Spess mit Strahl, Lüg, Tanki und Lange Robur Chan. In Zure Jekel, also Nareka Medusa Ali Kids. Bare das argelische Robur. Mein Kaiser Hagel und Tanki und Lange Hagel und Kira Seithof. Es soll doch mein Männer in Kachara Robur Chan. Kann ich wohl jetzt so Hagel und Video in Kare Robur. Nor Gold Grace, make a kerank, make a chkerank, absos video on chkarts and the karang, jogurja. Es grants, us make me asking, es gold grace, drama chkarts and kernelic drama, jogurja. Or do chitesak make his best gold kerank, but barnasirum kerank gold, there, jogur. Jogurjan, jogurjan, lineluja. Չորս թե կամ 5 րոպե, 4 րոպե անց վիդեո է, սա կփորձենք խաղը մենք վիդեո կանջատենք, դրա համար կներեք, որ քիչ է րոպեները, բայց ես նկարել եմ երկու հատ վիդեո, արդեն երկրորդ վիդեոն է Մալիքուն, դուք եք տեսնում։ Դե ինձ ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք GN TV Ալիքին, Challenge TV Ալիքին, նաև բաժանորդագրվեք Մեդուզա Ալիքին, ժողովուրդ ջան, Մեկե Միկաթանգյանի Ալիքին, այդ ալիքները Մանը շատ լավ վիդեոներ ա որակով դուրս գալի ժողովուրդ ջան, այդ ալիքների լինքը կլինի նկարագրությունների բաժնում ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, հա, ինչ էի ասում, համառացա, հա, իշա։ Ժողովուրդ ջան, իմ ալիքում դուրս են գալի նույնպես շատ որակով վիդեոներ, ժողովուրդ ջան, ես խնդրում եմ, որ դուք լայք դնեք, լայքն էլ դե գիտեք ծրի է, ժողովուրդ ջան, կարակ դնեք, փողով չի, ծրի կարակ դնեք, ժողովուրդ ջան, մեկ է պատմիսացյա լինեք, զանգակ անպայման սեղմեք, որ բաշ թողեք իմ վիդյուները, ժողովուրդ ջան, ես երկու րոպե 23 վայրկյանից պրծնում ա վիդյո, Հա, մոռացած է, խաղում ենք մենք Ջագերնաուն ռեժիմով, ժողովուրդ ջան, իմ ալիքը փոքր է, ասեմ իմ ալիքը, իմ բանը, սայթը փոքր սայթա, դրա համար Ջագերնաուն չեմ խաղում, հիմա ես ուզում եմ մտնեմ իմ սայթ, կոչումս փոխեմ, որպեսզի կարողանամ ծեր համար նկարեմ Ջագերնաուն ռեժիմով բանը, վիդեոներ, ժողովուրդ ջան, անպայման լայքեր կդնեք, պատվիսացանները չմուրանակ, ժողովուրդ ջան, միշն չի ասին տեսակ։ Ժողովուրդ ջան, եկեք ինձ օգնենք, եկեք ինձ օգնենք, ժողովուրդ ջան, որ անպայման բանը, իմ պատվիսքեքը շատանա, լայքեր շատանա, պրասմոտները ժողովուրդ ջան, խնդիր չի, գիտեմ շատ պրասմոտրներ եք ավակում, բայց լայքերը քիչ եք դնում ժողովուրդ ջան, պատվիսացյալներս քիչ են ժողովուրդ։ Հայեր ժողովուրդ ջան, մեր դիկտատորը համել է մեկա, ուղղակի չի երևում, որ մեկա, որտեղ Ուլուչիտով արած է մեկ։ Հա, Ուլուչի իշտ ասում, Ուլուչիտով արած է մեկ։ Ու նայք էսօր ինձ ինչ կրասկա տվել, լայն կրասկեն, կոնտեյներից։ Մաշակագույն գույնն էր բացել մոտս, ես մեր տունն էի խաղում, մեկ է տենամ 400 մարդ 3 հատ կոնտեյներ տվեց ինձ Զադանյայի, չէի գիտեի, գիտեի ուսկորինի այդ 400 տարի, բայց մեկ է տեսեմ կոնտեյները, մտեմ բացամ, առաջին էս տվեց մանուշակայի գույն ու լայմ կրասկեն ու լայք դրեք լայմ կրասկի համար, ակի մատը վերև։ Այդի արդեն գաղուն լասեց։ Ոչ թե բութպատը ներքև ժողովուրդ ջան, բարձում ենք վերև ժողովուրդ ջան, ես ունեմ համել կամերա ժողովուրդ, բան, արա չի վիդյոյի մեջ, լա, ոպշմ նայք ձենը, այսա, կամերաս ունեմ ժողովուրդ, պատրաստել եմ կամերաս ձեր համար, որ համ կոմպի դեմից նկարեմ ժողովուրդ, համել բանը, ֆուտբոլային չելենջ նկարեմ ժողովուրդ ջան, կարամ կամերան այսես դնեմ ու նկարեմ ժողովուրդ ջան, ինչպես տեսակ խաղը պրծավ ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, լայքերի մասին չմոռանաք, կբաժանորդագրվեք, նաև կոմենտարիաներում կգրեք, թե ֆուտբոլային չելենջ ուզում եք, թե պրանք է, թե չէ, պրանք չէ, թե ինչ կարգի չելենջներ եք ուզում, լիմոն չելենջ, ժողովուրդ ջան,
նայեք, համ էլ ասեք էլ ինչ վիդեոներ եք ուզում, չելենջներ լինի, ֆուտբոլային չելենջ լինի, մենք անպայման կնկարենք այդ չելենջները, սպասում եմ ձեր կոմենտարիաներին, ժողովուրդ ջան, էսի մեր կռասկեք նա, լավ, բրծավա, հանգիստ տեղ են լող կռասկեք հա, ժողովուրդ ջան, անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք, ժողովուրդ ջան, Հայ ժողովուրդ ջան, ստեյցյուն կհանդիպենք շուտով ձեր լայքերից, կոմենտարիաներից եւ պատիսկաներից հետո։ Հայ ստեյցյուն կհանդիպենք շուտով։